երեք ազգային ժողովի արտահերթ նիստ գումարվեց, գիտեք արդեն, կարծում եմ, որում որոշեցին ԿՊ-ն ընտրություններից 2 ամիս առաջ, ցուցակների գրանցումից, այսինքն ընտրական հանձնաժողով դիմելուց 5 օր առաջ, որոշեցին փոփոխություն մտցնել գրանցման կարգի մեջ, այն է, դաշինքները չպիտի ունենան մարդու անուն ազգանուն, կամ էլ ինձ մի քանի մանրուքներ, հիմք ընդունելով են, որ կուսակցությունները չպիտի ունենան անուն ազգանուն, այդ օրենքում կա կուսակցությունների մասին, այսինքն կուսակցությունների վրա չպիտի լինի անուն ազգանուն, ասենք Ծառուկյան կուսակցություն չպիտի լինի, հետևաբար Ծառուկյան դաշինք էլ չպիտի լինի, այդ տրամաբանությամբ որոշեցին, որ դաշինքների վրա մարդկանց անուն ազգանուն չպիտի լինի։ Իհարկե սա ուղղված էր կոնկրետ Սամվել Կարապետյանի Ուժեղ Հայաստան դաշինքին, ովքեր վերջի վարքյանին սարքեցին դաշինք, մինչև այդ չէին հայտարարել, որ դաշինքով են գնում, մի քանի բան այսպես նախաբանի պես հիշացնեմ էլի, որ ու մեկնաբանեմ նաև հիշացնելով, Սամվել Կարապետյանի մեր ձևով դարձել էր Ուժեղ Հայաստան, վերջում դարձրեցին Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ, և ԿՊ-ն փաստացի արգելեց, որ Սամվել Կարապետյանի անունը հիշատակվի։ Իդեպ ԿՊ-ն մի մարդու վրա կառուցված կուսակցություն, խմբակցություն, ինչ ուզում եք ասեք, մի մարդու վրա, Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով, այսինքն անկախ նրանից այնտեղ ԿՊ-ա գրած, թե ինչ ա գրած, դա մի մարդու Նիկոլ Փաշինյանի անձնական օգտագործման կուսակցությունն է, եւ բոլոր նրանք, ովքեր միացել են այդ կուսակցությանը, Նիկոլ Փաշինյանի ռեյտինգով են մասնակցում, դառնում պաշտոնյա, պատգամավոր եւ այլ եւ այլն։ Սրա մասին մի քիչ խորքից եմ ուզում խոսել, որովհետեւ այո, ընտրություններից 2 ամիս առաջ խաղի կանոններ չեն փոխվում։ Այո, գրանցվելուց 5 օր առաջ խաղի կանոններ չեն փոխվում եւ դա նոնսենս է։ Բայց սա հերթական բառադիությունն է, որը թույլ են տվել գործող իշխանությունները եւ վերջի վարքյանին, ուրեմն մաքրագրում են իրենց բացթողումները վերջի վարքյանին։ Սա է մեր իրավական դաշտը, սա է մեր օրենսդրական դաշտը, 8 տարի շարունակ իշխանավորելով մարդիկ այս հարցը չեն լուծում։ Ավելին, ինչպես գիտեք, Նիկոլ Փաշինյանը կառավարման ակադեմիայում, եթե չեմ սխալվում, դասերի է գնում, դրանով իսկ լավ բան է, որ մարդը գնում է դասերի կառավարման ակադեմիայում, հատկապես Նարեկ Կիրակոսյանը լրագրող, սրան բավականին հաճախ անդրադառնում է։ Ինչու՞մ է բանը, որ այդ ակադեմիայի տնօրենը ամեն անգամ իջնում խոնարհվում է Նիկոլ Փաշինյանի առաջ կամ չի խոնարհվում, համենայն դեպս այդ ժեստը ամեն անգամ գնալ եւ ուսանողին դիմավորել, եկեք ընդունենք, որ նորմալ չի ուսումնական հաստատության համար, հա, ուսումնական հաստատությունը ոլորտների պլյուրալիզմի սկզբունքով կամ ոլորտների ինքնիշխանության կամ ինստիտուցիոնալ բազմազանության սկզբունքով մի ոլորտը մյուս ոլորտին չպետք է կարողանա միջամտել։ Այս դեպքում դե հիմա ինչ ասում են, բավականին այդ վեհ բաներ են, բավականին լուրջ բաներ են նորմալ պետության համար։ Պատկերացրեք, ոնց որ մենք ունենանք մի հատ հեծանիվ կամ սամակատ ու մենք հիմա խոսանք, չգիտեմ, ինքնավար էլեկտրոմոբիլների ինչ որ բարդ տեխնոլոգիական ինչ որ կտորից, բայց իրականում նորմալ պետությունում sense բան չի կարա լինի, որ ուսանողը գնա ու նրա առաջ խոնարհվի, ուսումնական հաստատության տնօրենը կամ նրան իջնի դիմավորի չխոնարհվի, ասենք, գնա դիմավորի ամեն դասի գնալուց, եւ երբ Նիկոլ Փաշինյանին հարցնում են, ես ինչ հաշիվ, ասում է, դե ես ոչ միայն ուսանող եմ, այլ նաեւ վարչապետ, բայց արիտես, երբ որ կաթողիկոսի դեմ եւ եկեղեցու դեմ արշավ են անում, այդ դեպքում ինքը հետ չկա բանը, վարչապետ չի, այդ դեպքում ինքը միայն հավատավոր, հավատացյալ հոտի մի անդամ ընդամենը։ Մի խոսքով, այս կառավարման ակադեմիայի հարցը ինչի հիշատակեցի, որ 8 տարի իշխանավորելուց հետո մարդը խոստովանում է այս քայլով փաստացի, որ ինքը գաղափար չի կազմում կառավարման մասին։ Եվ ինքը 8 տարի իշխանավորելուց հետո նոր գնում է կառավարման ակադեմիա, այսինքն 8 տարի երկիրը վարի տալուց հետո նոր գնում է կառավարման ակադեմիա, սովորի թե այդ ոնց են կառավարում այդ բան մակարդակով, էլի։ Ուսանողական sense կուրսեր անցնելու մակարդակով կամ թողի լինի մագիստրատուրայի մակարդակով։ Ну, սա արդեն իսկ ոնց որ իրենք իրանց ցույց են տալի, իրենք իրանց դեմ փաստեր են ներկայացնում, որոնք մենք sense թե նենց գիտենք, բայց սա արդեն փաստարկված է, երկիրը 8 տարի կառավարելուց հետո նորմալ իշխանությունները գնում են հանգստի տեղը զիջելով այլ ուժերի, այլ իշխանությունների, այլ կադրերի։ Այս մարդիկ 8 տարի կառավարելուց հետո նոր գնում են կառավարման ակադեմիա, որ սովորեն երկիրը ոնց են կառավարում։ Երևի թե սովորեն ինչ գալատներ են արել այս ընթացքում։ Հույս ունենամ գոնե այդքան բանը կհասկանան, թե ինչ գալատներ են արել այս ընթացքում։
Այս քելքով էլ կրթվել է նորաձև է, մարդկանց հավաքում կրթություն էին տալիս։ Հա։ Ինչն է այստեղ կարևոր։ Մի մարդու վրա կառուցված, ես ուզում եմ մի հատ այս բովանդակությանը անդրադառնամ։ Մի մարդու վրա կառուցված ճիշտ է, չպետք է լինի թե դաշինք, թե կուսակցություն, որը կմտնի պարլամենտ։ Սա ինչով է հիմնավորվում։ Սա մի հատ բացատրեմ ժողովուրդ։ Ովքեր գիտեն, կարծում եմ հետաքրքիր կլինի, ովքեր չգիտեն, կարծում եմ ուսանելի կլինի։ Հատկապես Նիկոլ Փաշինյանին կառավարման ակադեմիայում կարծում եմ sense բաները կարող է չսովորացնել, կամ սովորացնեն ինքը ասած ականջի օչով բաց թողնի։ Ուրեմն տեսեք, պարլամենտը դա ներկայացուցչական մարմին է։ Այսինքն միջին հաշվարկով, օրինակ ես հիմնվում եմ բանի վրա, Միացյալ Նահանգների թվերի վրա, ի սկզբանե sense որոշված եղել, որ 30,000 բնակչին, քաղաքացուն 30,000 բնակչին պետքա մի ներկայացուցիչ լինի։ Այս հաշվարկն է մինիմում։ Հակառակ 60,000-ին էլ, բայց ոչ ավելի քիչ, հա, մի հոգին ներկայացնում է 30,000 մարդ։ Միջին այս հաշվարկով է գնում եւ այս հաշվարկով Հայաստանի 3 միլիոն բնակչությանը պետքա ներկայացնի 100 հոգի մարդ պարլամենտում։ Եթե մի հոգի պետք է ներկայացնի մեծամասնությանը, դա արդեն պարլամենտ չեղավ։ Այդպես կարա լինի գործադիր մարմինը, կառավարության ղեկավարը, օրինակ նախագահ։ Այսպես կարա լինի թագավոր, կապ չունի, գործադիրի ղեկավար, վարչապետ։ Գործադիրի ղեկավարը կարա լինի թագավոր, կարա լինի նախագահ, պրեզիդենտ, կարա լինի վարչապետ։ Այն նա կարա ներկայացնի մեծամասնությանը կամ ընտրությանը մասնակցողների մեջ ամենաշատ ձայներ հավաքողը նա լինի եւ մի հոգին միանձնյա կարա ներկայացնի գործադիր մարմինը։ Դա է գործադիր մարմնի էությունը։ Այսինքն սա ինչի ասենց ավելի խորանա։ Իդեպ Գոր Մադոյան, ջերմ բարևներս, քո չհամարցակվելով իմ հետ քո իսկ քննադատությունները ուղիղ եթերում կամ ժյուրիում ներկայացնելու չհամարցակվելու համար այնուամենայնիվ լսի, կամ էսի Գոր Մադոյանին ուղարկեք, թող լսի, մի երկու բան սովոր իրան թվում է թե ինքը ջոգում է Մանասյան Հայկի ինչ ասում։ Բայց ինքը չարաչար սխալվում է, ինքը այդքան նախնական գիտելիք ու կրթություն չունի, որ հասկանա, թե ես որ նախադասության մեջ ինչ իմաստ եմ դնում։ Ուրեմն նայեք, գործադիր ղեկավարի եւ պարլամենտի իմաստը որն է։ Պարլամենտը դա կոպիտ ասած որոշումների կայացման կոլեգիալ մարմին է։ Որպես որոշումների կայացման կոլեգիալ մարմին, ինքը դանդաղ կոտությամբ է օժտված։ Այսինքն, եթե օրինակ մի հատ հարց է եղել, օրինակ, կարճ օրինակ բերեմ, պատերազմ հայտարարենք թե չէ, կամ ռազմական դրություն հայտարարենք թե չէ։ Պատկերացրեք, հավաքում են այս մարդկանց, քննարկում են, համաձայնվում են, չեն համաձայնվում, քվեարկում են, չգիտեմ, քվեարկության մեջ ընդհանուր հայտարարի գալիս են, չեն գալիս։ Կոլեգիալ մարմնի որոշումներ կայացնելու գործընթացը դանդաղ գործընթաց է։ Որպեսզի պետությունը, ցեղը, համայնքը չկանգնի փակուղու առաջ, լինում է մի հատ էլ առաջնորդի ինստիտուտ ցեղերում գործադիրի ղեկավար պետություններում։ Այս գործադիրի ղեկավարը արագ օպերատիվ որոշումների կայացման համար է։ Թողենք մի կողմ, որ դա նաև իրականացնում է պարլամենտի կայացրած որոշումները, այսինքն պարլամենտը ստեղծում է, հիմնում է օրենքներ, կառավարությունը այդ օրենքները կյանքի է կոչում։ Սա հարցի մյուս կողմն է, որոշում կայացնելու տեսանկյունից։ Այն արագ անհետաձգելի օպերատիվ որոշումները, որոնք պետությունը պիտի կայացնի եւ մոբիլիզացվի, թողնվում է նախագահի վրա, թագավորի վրա, վարչապետի վրա։ Սա իր էությամբ ահա թե ինչու է ինքը միանձնյա։ Այն որոշումները, որոնք ժամանակ ունենք քննարկելու, այդ որոշումները մնում է պարլամենտի վրա։ Ահա թե ինչու պարլամենտը պարտադիր պետք է լինի ներկայացուցչական եւ կոլեգիալ, այսինքն մի հոգու անուն ազգանունով պարլամենտ չեն ձևավորում։ Անկախ նրանից դա կլինի կուսակցության անուն, դաշինքի անուն, թե անունը գրած կլինի քաղաքացիական պայմանագիր եւ դե ֆակտո դա կլինի մի հոգու կողմից ձևավորված մեկի անունով պայմանավորված ուրեմն մարմին։ Ինչ թվում է, պարզ ասեցի, հա։ Այնպես որ ՔՊ-ի այդ որոշումը իր խորքում տրամաբանության մեջ արդար է, իրավացի է, այդպես է պետության մեջ, բայց հենց ինքը ՔՊ-ն խախտում է այդ կանոնը, որ մի հոգով Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով 60, չգիտեմ, 60 քանի падգամավոր տանում լցնում է պարլամենտ, տանում լցնում, անուն ինչ ուզում եք դրեք, ուզում եք ասեք մեծամասնական համակարգ, ուզում եք ասեք համամասնական համակարգ, ուզում եք ասեք կուսակցություններով է դա ձևավորվում, ինչ ուզում եք ասեք։ Ժողովուրդ ջան, 3 միլիոն մարդուն պիտի ներկայացնի 100 հոգի անուն ազգանունով մարդիկ։
Չեն կարա 100 անդեմ մարդ 3-4 հոգու անուն ազգանունով, ասենք, այսօրվա մեր գործող պարլամենտը ում անուն ազգանունով է, Նիկոլ Փաշինյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, լավ, մի քիչ էլ Վանեցյան։ Այս 4 անունով 3 միլիոն մարդու են ներկայացնում, 107 հոգի, եթե չեմ սխալվում։ Իտո այդ 107-ի մեջ չկա Սերժ Սարգսյան, չկա Ռոբերտ Քոչարյան, Նիկոլ Փաշինյանն էլ չկա, նա գնացել է վարչապետ, Արթուր Վանեցյանն էլ հիմա չկա։ Այսինքն ընդեր նստած են անդեմ իրենցից ոչինչ չներկայացնող ներկայացուցչական տեսանկյունից։ Հասկանում եք, ժողովրդի падգամավոր լինելու նրանց ոչ ոք ոչինչ չի падգամել։ Ժողովուրդը այդ մարդկանց ոչինչ չի падգամել։ Ժողովուրդը падգամել է Նիկոլ Փաշինյանին, Նիկոլ Փաշինյանն պարլամենտում չի։ Նիկոլ Փաշինյանը կառավարության ղեկավար է։ Այս սա արդար է, եթե ժողովուրդը գտնում է, որ չագեղտավոր, հա, արդար է, որտեղ սրա մասին էլ մեծ խոսալիք կա, հələ որ չեմ շտապում, բայց մի երկու լայվ հետո դրա մասին կխոսամ։ Նիկոլ Փաշինյանը որ վարչապետ է, հաս չկա, թող նախագահական պոստ լիներ, ընտրովի, ժողովուրդը գնային, ընտրեին Նիկոլ Փաշինյանին, նախագահ։ Իսկ պարլամենտում առանձին մարդկանց ընտրեին, որոնք իրոք կոլեգիալության սկզբունքով որոշում կայացնեին։ Ինձ թվում է, այս մի փուճուր է sense ամփոփումը բավարար էր հասկանալու համար, որ նորմալ պետությունում 100 հոգի ականառու գործիչ, աչքի ընկնող, ժողովրդի կողմից ճանաչված քաղաքական կապիտալ ունեցող 100 հոգի մարդ 3 միլիոն բնակչությանը կամ քաղաքացիներին պետք է ներկայացնի։ Ոչ թե 1, 2 կամ 3 հոգի իրանց բացած կուսակցություններով։ Հիմա անցնենք հաջորդ կտորին, այդտեղ նաև շոշափվեց բոլորին դեմ եմի մասին, այս էլ է շատ կարևոր, որ կարծես թե կարա մոլորեցնող լինի, ես սրան ուզում եմ հատուկ անդրադառնամ այն մարդկանց համար, ովքեր կարծում են, որ բոլորին դեմ եմ անունը մոլորեցնող։ Ինչ տեսանկյունից կարա դա մոլորեցնող լինի։ Այսինքն մեր ընդդիմախոսները ինչ են ասում բոլորին դեմին։ Տեսեք, ես միացել եմ բոլորին դեմ եմ շարժմանը, որը հիմա կուսակցություն է եւ ելնելու է քվեաթերթիկ ընտրությունների ժամանակ։ Էլի ուժեր կան, որոնք միացել են բոլորին դեմ եմ կուսակցության նախաձեռնած այս շարժմանը։ Մեր ասելիքը որն է, եթե դու ոչ Նիկոլին ես կողմ, ոչ Սամվել Կարապետյանին, ոչ Քոչարյանին, ոչ Թաթոյանին, ոչ մյուսին, ապա ոչ Ծառուկյանին, եթե դեմ ես այս բոլորին, ապա տունը մի նստի, որտեղ տանը նստելով քո ձայնը քվեն ինստինկտիվ գնում է այս մարդկանց ըստ համամասնության։ Այսինքն եթե Նիկոլ Փաշինյանը ամենաշատ ձայներն է հավաքելու, այս դու տունը նստելով ընտրություններին չմասնակցելով, ավտոմատ կերպով քվեն տալիս ես Նիկոլ Փաշինյանին։ Տանը մի նստիր, քանի որ քո տանը նստելու պատճառով ընտրությունների օրը ընտրատեղամաս չգնալու եւ չքվեարկելու պատճառով քո քվեն ավտոմատ գնում է Նիկոլ Փաշինյանին։ Ամենաշատը նրան է գնում, հետո այն մյուսներին։ Մենք ասում ենք, եթե բոլորին դեմ ես, արի ընտրատեղամաս քվեարկի բոլորին դեմ եմ։ Հիմա մարդիկ ասում են, այո, քո քվեն մի կորցը, լա դուր մեզ։ Մենք ինչ ենք անելու այդ քվեն։ Եթե մեր ներկայությունը պարլամենտում լինի դեկորատիվ, այսինքն մեր քվեն ոչինչ չորոշի, նույնիսկ չգիտեմ սահմանադրական փոփոխությունների ժամանակ որ պետք է 2/3 քվե։ Նույնիսկ այդ ժամանակ մեր քվեն ոչինչ չի որոշելու, ընդ ինչ ուզենան Նիկոլեն կանելու են կամ մի ուրիշ ուժ ինչ ուզենա անելու է։ Մենք այդ դեպքում մանդատները դնում ենք դուրս են գալիս, մենք չենք մնում որպես դեկորացիա, այսինքն բոլորին դեմ ենք, քվեն մնում է դատարկ աթոռներին։ Եթե մեր քվեն բանա որոշում եւ կարա իրանց կողմից մանիպուլացվի, այդ դեպքում մենք ոչ մի ձև ցույց չենք տալի, որ դա մանիպուլացվի։ Մինչեւ վեր սկզբունքային մնալով բոլորին դեմ է։ Դա ոնց կլինի կասենք։ Ուրիշ առաջարկներ էլ կան, օրինակ երեք Արամը Քոչարյան, մեր ընկեր, առաջարկում էր ունենալ ընդհանուր մի հատ էլեկտրոնային հարթակ, որտեղ մարդիկ ուղիղ ժողովրդավարությամբ մեզ կպատվիրեն, կպատգամեն իրանց խնդիրները, մենք դա կհասցնենք պարլամենտ, ձևակերպում, քաղաքական ձևակերպում տալով։ Բայց եթե մենք դեկորացիա ենք լինելու այնտեղ, արդեն ոչ մի իմաստ չկա, մենք բոլորին դեմ ենք եւ այդ մանդատը դնելու ենք դուրս գանք։ Եթե դեկորացիա են կլինելու, եթե իրանք ինչ ուզեն անելու են անգամ սահմանադրական փոփոխություններ անելու ժամանակ կամ չգիտեմ արտաքին այդ պայմանագրերի տեսակ կա, որ պետք է էլի 2/3 ձայն լինի։ Եթե 2/3 իրանք ապահովում են այսպես թե այնպես առանց մեզ, այսինքն մենք չենք կարող ոչ մի ձև ազդել, խոչընդոտել կամ մեր առաջարկներն ու պայմանները թելադրել, այդ դեպքում որպես դեկորացիա չենք լինում, թողում դուրս են գալիս։ Հիմա ինչ են ասում են, սա խաբուսիկ է։ Մարդը կգնա, որ բոլորին դեմ է, կգնա կտենա բանա, այնտեղ գրածա բոլորին դեմ է, ինքը չի իմանա, որ դա կուսակցություն է, որ ձայնը գալու է, ասենք, Մանասյան Հայկին կամ Գևորգյան Իշխանին կամ չգիտեմ, Գյուլիղյան Սպարտակին կամ Քոչարյան Արամին կամ Հարությունին Մանուկյան կամ Խաչիկին Օհանյան, չի իմանա։ Մի ամիտ կգրի բոլորին դեմ է։ Հիմա հենց այս կետի վրա եկեք կանգնենք։ Ժողովուրդ,
մարդը որ գնում է ընտրատեղամաս, կարող է այդպես մոլորված, այդ օրը բան չունի անելու, գնում է ընտրատեղամաս, տենա ինչ կա չկա, դե ինչ ձայներ կան։ Մարդը որ վերականում տնից գնում է ընտրատեղամաս, նա արդեն գիտի ում պետք է քվեարկի։ Նա արդեն այդ որոշումը կայացրել է։ Այդտենց չի լինում, որ մարդը որոշում չկայացնի, հենց այնպես պետք է նա գնա ընտրատեղամաս։ Եթե նա չգիտի, որ այնտեղ կա բոլորին դեմ եմ քվեաթերթիկ, նա ուղղակի, եթե բոլորին դեմ է, չի գնում ընտրատեղամաս։ Նա ընտրատեղամաս կգնա մենակ այն դեպքում, երբ որ արդեն նախապես գիտի, որ այնտեղ կա բոլորին դեմ եմ քվեաթերթիկ, որը բերել են բոլորին դեմ եմ շարժման ժողովուրդը։ Ուրիշ դեպքում բոլորին դեմ եմ մարդը տանից չի դուրս գալի գնում ընտրատեղամաս։ Երբ որ սորց հարցումներ եք անում, տարբեր հեռախոսով կլինի, թե անձնական կլինի, թե նամակով կլինի, երբ որ սոց հարցումներ են անում, այդ դեպքում այո, մարդը իրան տանը նստած, ասում են, իսկ դու բոլորին դեմ ես, ասում է, հա, ես բոլորին դեմ եմ։ Ունդեղ կարա շփոթություն լինի, ես մարդը բոլորին դեմ եմ կուսակցության մասին ասում, թե առհասարակ բոլորին դեմ է։ Սոց հարցումների ժամանակ, երբ որ մարդը իր տունը նստած է, այս շփոթությունը կարա լինի, ես համաձայն եմ։ Այսինքն սա մոլորեցնող կարա լինի միայն սոցիոլոգների համար կամ այն ընկերությունների համար, ովքեր սոցիալական հարցման պատվեր են ստացել ու սոցիալական հարցում են անում։ Միայն նրանց համար սա կարա լինի։ Դրա համար էլ կարան իրանք տողերում մի բան ավել պակաս նշեն։ Բոլորին դեմ են ժողովրդավարական կուսակցություն եւ բոլորին դեմ են կամ դեմ են բոլորին, չգիտեմ։ Տարբերակ։ Բայց ընտրատեղամասում քվեաթերթիկների մեջ մարդը չի կարա գնացել է վճռական գնում է Նիկոլ Փաշինյան ընտրելու, ենթադրենք։ Ունդը նայում է քաղաքացիական պայմանագիր, չգիտեմ, ուժեղ Հայաստան, չգիտեմ, միասնության թևեր, Հայաստան դաշինք, մեկ էլ բոլորին դեմ են։ Վայ, սպասի, ինչ լավ բան է, գրեմ բոլորին, չի գրում էլի քվեաթերթիկը վերցնում դնում։ Լավ, մի խոսքով գրեմ բոլորին դեմ, ահա։ Այդ քվեաթերթիկ, այդ ինչ լավ է, տենց չի լինում։ Իսկ եթե տենց լինում է, ապա ավելի լավ։ Որ ճշմարտությունը բացահայտվում է, որ մարդը չարյաց փոքրագույնը ընտրելու փոխարեն ընտրում է բոլորին դեմ է։ Մարդկա տենց որոշել է իր ձայնը չկորի գնա, բայց դա տենց չի լինում մարդը կողմնորոշված գնա, այնտեղ նոր տենա ինչ կա չկա։ Ասենք ինքը որոշել է գնա մի հատ կոշիկ առնի, բայց հələ չի որոշել, որ կոշիկը պետք է առնի։ Այդպես չեն գնում մարդիկ ընտրատեղամաս։ Այսինքն միտքը, որ դա մոլորեցնող է, գնացեք եւ սոցիալական հարցում անցկացնողների մոտ էս հարցերը մոլորեցնող որպես դիտարկեք։ Իրական ընտրություններում սա ոչ մի կերպ մոլորեցնող չի, ավելին, հենց մենք ենք փորձում մարդկանց այդ օրը համոզել, որ նրանք տանը չնստեն եւ նրանց հրավիրել ընտրատեղամաս քվեարկելու բոլորին դեմ են։ Ավելի մանրամասն շատ կան դառնանք այս բոլորին դեմ եմ տարբերակին։ Այնպես որ սա իրոք ոչ մի ձև մոլորեցնող չի։ Մյուս տարբերակը մոլորեցնողների հետ կապված։ Հայ հեղափոխական դաշնակցությունը ամեն ընտրությունների հեղափոխությունը անում, դրանց հայ հեղափոխական դաշնակցություն։ Այս բառերի վրա հաթաթ կարելի է կանգնել։ Հեղափոխական կուսակցություն է որպես հանդես գալիս։ Ամեն ընտրություններից հետո հեղափոխություն անում, իհարկե ոչ։ Բա մոլորեցնող չի։ Հայոց համազգային շարժում կուսակցություն է։ Մոլորեցնող չէ։ Կամ հզոր Հայաստան, հա? Գարանտիան որն է։ Մոլորեցնող չի։ Քաղաքացիական պայմանագիր։ Քաղաքացիական պայմանագիրը պետության հիմնումն է, ու ըստ որոշ տեսաբանների։ Ես կարծում եմ պետությունը քաղաքացիական պայմանագրով չի հիմնվում։ Ես այդպես չեմ կարծում։ Գոր Մադոյան, Յանի գիտես ինչ կարգի եմ տիրապետում նյութին։ Մի հատ էլ քննադատություն ես գրում ու թռնում ես բանավեճից։ Գոր Մադոյանի խաբար արեք։ Բանը անհարգալից գրել է իր պատին իմ մասին, ասել եմ հարց չկա, արի ուղիղ եթերում այսքանը ապացուցի, կամ թող մարդիկ գնա, ասලා դե բանը ակադեմիական գիտելիքը մարդկանց դատին չի կարելի ներկայացնել, ասել եմ բեր ժյուրի թող նստեն պրոֆեսիոնալների ժյուրիի մոտ դեբատ անենք։ Თუ պրոֆեսիոնալների ժյուրին որոշի, բայց հանրությունը տեսնի այդ դեբատը։ Էլի չի համաձայնվում։ Մաքս Վեբերից բանից խոսակցություն գնաց, բան այլ ես քաղաքի քաղաքենիական մի հատ խավ կա, որոնք մի քանի գիրք են կարդել եւ համոզված են ոչ մի բան չեն հասկացել իրենց կարդացածից։ Առնվազն գիտեք, որ մակարդակում չեն հասկացել։ Հայաստանի հետ կապը չեն գտնում։ Այսինքն իրանք այդպես տեսականորեն ամպերի մեջ պատկերացումներ ունեն, որը ոչ մի ձև մեր օրվա խնդիրների հետ եւ որ մեր օրվա խնդիրների լուծման հետ ոչ մի ձև չեն կապում։ Այդ մարդկանց որ հարցազրույցում հատկապես Բուն TV-ով հաճախ կարող եք լսել այդ մարդկանց զրույցները։ Մարդիկ զրուցում են, կարող է կես ժամ, մի ժամ մարդը խոսա, բայց այտենց էլ իր այդ ամբողջ գաղափարներից կես հատ Հայաստանի խնդիրների եւ դրա լուծման հետ այդ ամեն ինչը չկապի։
Այնինչ այդ ամբողջ գիտելիքը նրա համար չէ, որ մարդիկ նստեն ինտելեկտուալ կներեք մաստուրբացիայով զբաղվեն։ Դա նրա համար է, որ այդ ամեն ինչի արդյունքում գեներացվի գաղափար, քաղաքական միտք ու մտնի քաղաքական դաշտ, ոնց որ ես սկսեցի այսօրվա զրույցս, թե ինչու չի կարող անուն ազգանուն լինի կուսակցության կամ դաշինքի վրա, դրա տրամաբանությունը որն է, որ ներկայացուցչական մարմին, կոլեգիալ մարմին մտնելու համար մարդը իր անուն ազգանունով պետք է մտնի։ Ոչ թե ուսապարկերը հավաքվեն մեկի անուն ազգանունով։ Այտենց կարա լինի գործադիր իշխանության ղեկավարի ընտրությունը, մի հոգու կամ 10 հոգու անուն ազգանուններով մեկին ընտրեն։ Այտենց գործադիրի ղեկավար նախագահ են ընտրում։ Պարլամենտը այտենց չի կարելի ընտրել։ Դա հակասում է կոլեգիալ որոշումների կայացման, կոլեգիալ կայացման մարմնի տրամաբանությանը, որն է պարլամենտը, որպես օրենսդիր մարմին, որպես ներկայացուցչական մարմին։ Ընդ մի քանի ֆունկցիաներ ունի, դրանց այս պահին չեմ անդրադառնա։ Այնպես որ եթե դուք թյուրընկալման մեջ եք, դա դեռ չի նշանակում մեր գաղափարներն ու մտքերը մոլորեցնող են։ Դա նշանակում է ձեզ մոտ կա ինֆորմացիայի պակաս։ Կարող եք հարցնել, մենք այդ ինֆորմացիայի պակասը, որը ձեզ մոտ կնկատենք, անպայման կտրամադրենք։ Ու կգանք կհասնենք այն մտքին, ինչ ասում։ Կգանք ինձ համար այդ ամեն ինչը շատ ողջունելի է ու ընդունելի։ Բայց երբ հետ հասնում է ընդդեմ Նիկոլի միավորվելու, այդ դեպքում դուք ելի ձեր սկզբունքներն եք առաջ տանում ու ասում Հովոտ Թորոսյան ջան, ձեր թե տեսեք, իմ անձնական համոզմամբ Նիկոլը չի մեր երկրի խնդիրը։ Մեր երկրի խնդիրը ինստիտուտների բացակայությունն է։ Այն ինչ ես ասում եմ, որ գործադիր իշխանությունը առանձին է ընտրվում, կոլեգիալ որոշումներ կայացնող պարլամենտը առանձին է ընտրվում։ Դատական համակարգը անկախ է լինում։ Այսի դեկորատիվ սիրուն բառեր չեն, այս ամեն ինչի վրա հիմնված է ամեն ինչ։ Ընտրությունները, որ պիտի 2 տարին մեկ լինեն ազգային ժողովի համար եւ 6 տարին մեկ պետք է լինեն Գերագույն խորհրդի համար, որ երկիրը պետք է ունենա համ ազգային ժողով, համ Գերագույն խորհուրդ, որտեղ մեկը մյուսին հավասարակշռի եւ կվերահսկի, որ լուրջ հարցերը տալիս են, թողնում են Գերագույն խորհրդի որոշման վրա, ընթացիկ հարցերը թողնում են ազգային ժողովի, երկպալատ պարլամենտի մասին եմ ասում, որ երկիրը պետք է ունենա նախագահական համակարգ, որպեսզի նախագահային ժողովուրդը առանձին գնա եւ ընտրի, որտեղ եթե շատ ասիլում Նիկոլ Փաշինյանին, թող գնա եւ նրան ընտրի, բայց երկրի ղեկավար կամ վարչապետ եք ասում, պետք է լինի նախագահ, թող գնա երկրի նախագահ նրան ընտրի։ Բայց հանգիստ թողեն պարլամենտին եւ դատական թևին իշխանության, որպեսզի նրանք էլ առանձին ձևավորվեն եւ երկրում իրենց այսպես կցված լիազորությունները իրականացնեն։ Չի լինելու առանց սրա, ընկեր, ով ուզում է լինի, Նիկոլը չլինի, ով ուզում է լինի, Սամվել Կարապետյանը լինի, կարող է ավելի սարսափելի հետևանքներ լինի։ Սերժ Սարգսյանի ժամանակ Նիկոլը չէր, գոհ էինք, մի համեմատեք այսօրվա դրության հետ, այսօրվա դրությանն էլ Սերժի դրության հետ մի համեմատեք։ Ամեն անգամ, երբ որ ես մարդկանց մի օրինակ ես բերում, մի լավ բան ես առաջարկում, այսօրվա փողոցի ասֆալտը համեմատում են Սերժ Սարգսյանի ժամանակվա փողոցի ասֆալտի հետ, չգիտեմ, Սերժ Սարգսյանի ժամանակվա սահմաններն էլ համեմատում են այսօրվա սահմանների հետ։ Կլինի հենց այսօր Շվեյցարիայի հետ համեմատվեք, Գերմանիայի հետ համեմատվենք, կլինի Ճապոնիայի հետ համեմատվենք, կլինի, չի լինի, անպայման պետք է մենք մեր, ասենք, մեր 10-րդ դասարանում ստացած 2 գնահատականը համեմատենք 5-րդ դասարանում ստացած 5 գերազանցիկ գնահատականի հետ եւ հակառակը այսօրվա ստացած 5 գերազանց գնահատականը համեմատենք 5-րդ դասարանի 2 ստացած գնահատականի հետ, կլինի մեր 10-րդ դասարանի մակարդակը համեմատենք այլ դպրոցներում, այլ դասարաններում սովորող 10-րդ դասարանցիների հետ։ Ինչքան կարելի է ինքներս մեզ այսպես Եթե մարդիկ իմանան, գոնե մի զգալի մասը, իմանան, որ օրինակ ինչու որ Նիկոլ Փաշինյանն ասում են մալադետ, փողոցներն մյուսնա, եթե իմանան, որ դա ընդհանրապես վարչապետի գործը չի, այսպես ասած, վարչապետի անելիքը չի։ Փողոցը ասֆալտելու համար հարյուրավոր մարդիկ, կազմակերպիչներ, նախարար, մյուս, աշխատավարձ ու միլիոններ են ստանում բյուջեից։ Արևելին փողոցների ասֆալտապատման մայթերի բարեկարգման աշխատանքների 99%-ը տեղական ինքնակառավարման, այսինքն գյուղապետերին եւ քաղաքապետերին է վերաբերվում, նրանց գործն է։ Իսկ գյուղապետերն ու քաղաքապետերը ոչ մի կապ չունեն վարչապետի հետ ըստ օրենքի։ Նրանք պիտի ունենան որոշակի ինքնավարություն, գոյություն ունի Եվրոպական կոնվենցիա տեղական ինքնակառավարման մարմիններ եւ գոյություն ունի սուբսիդիարության սկզբունք, Գոր Մադոյան, գոյություն ունի սուբսիդիարության սկզբունք։ Հասկանում ես, ըստ որի, եթե գյուղերում, քաղաքներում մայթերն ասֆալտապատում, այդ շատ լավ է, բայց դա ոչ մի կապ չունի գործադիրի հետ։ Ավելին սուբսիդիարության սկզբունքն ասում է, որ տեղական ինքնակառավարումը պետք է ունենա հարկաբյուջետային ավտոնոմիա։
Այսինքն ինքը իր հարկերը հավաքի մինչև Երևան ուղարկելը ու Երևանից սուբսիդիա սպասելը։ Ինքը պիտի տեղում հարկերը հավաքի ու ինչքան իրան հասնում այն, որ պիտի հետո Երևանից հետ գա։ Ինքը իր հասանելիքը պահում է իր մոտ իրականացնում է ծրագրեր, մնացած ուղարկում է պետական գանձարան։ Ու այս ժամանակ մենք կգայինք քաղաքապետ, գյուղապետ ընտրելուց կասեինք փողոցները լավ ասֆալտապատած է, բայց միամիտ ժողովուրդը քաղաքապետի, գյուղապետի ընտրելու կատեգորիայով, չափանիշներով երկրի գործադիրի ղեկավարը ընտրում կամ պարլամենտը ընտրում, որ ավելի աբսուրդ է։ Այս է մեր խնդրումը, Հովոտ Թորոսյան ջան, Նիկոլը չի մեր խնդրումը։ Նիկոլը խնդրումը այնքանով, որ 8 տարում այսքանը չի հասկացել, նոր այսօր գնացել է կառավարման ակադեմիա, որտեղ այս ամեն ինչը իրան հուսամ կսովորացնեն։ Ավելին, եթե այդ մարդը նոր օրինակը բերեցի, գործադիրը, անկախ, նախագահը 2 ժամկետ ընտրվի 8 տարուց հետո, նա այլևս իրավունք պետք է չունենա, որովհետև կա մի հատ ուրիշ սկզբունք, որ կոչվում է կրեատիվ դեստրուկցիա կամ ստեղծարար քայքայում, շումպետերի կողմից ձևակերպված կամ ավելի ճիշտ հանրայնացված, ավելի այսպես պոպուլյար դարձված։ Ու կրեատիվ դեստրուկցիան պետք է ինստիտուցիոնալացվի, այսինքն դու պետք է օրենքով թույլ չտաս, որպեսզի նա դառնա թագավոր, որպեսզի տակից նոր սերունդ զարգանա, որպեսզի երկիրը անընդհատ ունենա կարող ուժ։ Իսկ մենք ինչ ենք արել, այսօր Նիկոլ Փաշինյանին հանես, ԿՊ-ն չկա։ Եվ ով է դաշտում միմիայն պրոռուսական, խիստ պրոռուսական ուժեր։ Վերջ, ուրիշ բան չկա։ Էսա Նիկոլի անվտանգային համակարգը։ Սա էլ արդեն ներքին քաղաքական, պետական անվտանգության վերաբերող հարցեր են։ Ինչ է արած։ Որովհետև գիտի հեսա 8 տարի հետո էլ ինքն է։ Բայց դա աբսուրդ է։ Տենց հանրապետություն չի լինում։ Տենց միապետություն կարա լինի, բայց հանրապետություն տես չի լինում։ Այս է մեր խնդիրը։ Հովոտ Թորոսյան, մեր խնդիրը այն է, որ մարդիկ գտնում են, որ խնդիրը Նիկոլի մեջ է։ Նայեք հայլու մեջ, ում եք տենում։ Այ դուք տեսնում եք խնդրի հիմնական աղբյուրը, խնդրի հիմնական պատճառը։ Նայեք հայլու մեջ։ Այնտեղ է խնդրի հիմնական պատճառը։ Այդ նրա միամտությունն է, դյուրահավատությունն է, հուզականությունը, իրացիոնալությունը, կրթության պակասը, փորձի հետ հաշվի չնստելը։ Քիսինջերն ասեմ, փոքր ժողովուրդների համար, ասում իրանց գլխին եկած արհավիրքներից նրանք ոնց ասում, ասում նրանց գլխի եկած արհավիրքներից նրանք հազվադեպ են դասեր քաղում։ Ասում փոքր ժողովուրդները իրանց գլխին եկած արհավիրքներից հազվադեպ են դասեր քաղում, ավելի հազվադեպ, ճիշտ հետևությունների գալիս։ Այս սա է մեր խնդրումը։ Եթե այս խնդրումը մենք լուծենք, մենք կլուծենք եւ Նիկոլ Փաշինյանի, եւ անցյալի եւ ապագայի բոլոր ապիկարների հարցը մեկ փաթեթով։ Եվ մենք մեզ կապահովագրենք նման պոպուլիստ առաջնորդներից կամ ղեկավարներից։ Մենք պետք է դադարենք պոպուլ լինելուց, որպեսզի պոպուլիզմը մեր տունը չքանդի։ Պոպուլիզմը դա ինչ որ մեկի փչացած ռադիո չինդից խոսածով, դա նաև ժողովուրդ է, որը ընդունում է դա։ Իսկ լուրջ խոսքը, լուրջ քաղաքական խոսքը, անգամ Գոր Մադոյանի պես կրթված մարդիկ ունակ չեն ընկալելու։ Բա էլ ունից ինչ ենք ուզում մենք։ Բա թերևս այսքանը ժողովուրդ ջան։ Չենք հանգստանալու ու հեշտ չի լինելու։ Ու այո, մենք մեր երկիրը կկառուցենք, բայց այսպես քայլ առ քայլ, քար առ քար, հրապարակ եղել եք, չէ՞։ Այս խոսքով ավարտեմ։ Մի անգամ մեր ընկեր իշխանը Գևորգյան, որ նստածույց էր արել հրապարակում, հավաքվել էինք այնտեղ, կարծեմ ես միտքը ընդեղ եմ առաջի անգամ։ Միտքը առաջի անգամ ընդեղ եմ մոտս եկել։ Ուրեմն կանգնած նայում ես այդ հրապարակի շենքերին բան ու մտածում, որ ամեն քարը հատ ձեռով տաշվել է, ձեռքով, վարպետների կողմից, ամեն քարը, հələ նայեք ինչքան քար կա։ Այդպես էլ մեր երկիրը, նորմալ երկիր դառնալով մեր շինանյութն էլ քաղաքացին է, այսինքն հպատակը որ պիտի դառնա քաղաքացի, հպատակը այդ անտաշ քարն է, այդ քարը տաշած արդեն, դա քաղաքացի է, այդ քաղաքացիով սարքվում է հանրապետության հրապարակը, փոխաբերական իմաստով, ամեն քար պիտի հատ տաշենք, հատ, դա դանդաղ դժվար տքնաջան աշխատանք է, բայց դա մենք պիտի անենք,
ու կառուցենք հանրապետության մեր հրապարակը։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհանդիպում, ցտեսություն։